Շնորհակալություն։ Ազգային ժողովի մեծարգո նախագահ, ազգային ժողովի հարգելի գործընկերներ, պարոն Մինասյան, լուրջ եք ասում, ինչ որ ասում եք։ Ազգակործան։ Ազգակործան, ո՞ւմ եք ազգակործան ասում։ Այդ ազգակործան բառը ասելուց որ լինում եք, ձեր երեսի անկյունը խնդրում եմ ճիշտ ուղղությամբ տարեք։ Այդ կարո՞ղ եք գիտեք, չենք տեսել, չենք հիշում, այդ ինչ էйֆորիայի մեջ էիք, այդ ոնց էիք տոնում, այդ ոնց էիք նշում, որ Արցախում իշխանազավթում եք իրականացրել, չենք հիշում ես ձեզ։ Չենք հիշում, որ ձեր գործընկերը ասում էր, այ այս իշխանափոխությամբ մենք ապացուցեցինք, որ Լեռնային Ղարաբաղը իդեմս Ռուսաստանի ունի հզոր դաշնակից, չենք հիշում ես ձեզ։ Ո՞ր էր պարոն Մամիջանյանը դաշնակիցը։ Չեք հիշում, որ ասում էիք, այսուհետ իշխանությունը Լեռնային Ղարաբաղում հայրենասերներինն է։ Ո՞ր հայրենասերներինը։ Որ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության լուծարման հրամանագիր են ստորագրում, այդ հայրենասերներինը, պարոն Մինասյան։ Առհասարակ, ես կարծում եմ, սենց մի բան կա էլի։ Մեր պատմության ընթացքում ինչքան կապիտուլյացիա կա, դա ձեր վրա է, պարոն Մինասյան։ Ձեր կուսակցության վրա է, ձեր խմբակի վրա է։ Նոյեմբերի 9-ի փաստաթուղթը կապիտուլյացիա, կապիտուլյացիա ասելով ման էիք գալիս, գորգորում էիք պատերի տակ, գնացիք աշխարհի ամենաուղիղ, ամենաիսկական կապիտուլյացիան ստորագրեցիք, դուք ստորագրեցիք, ձեր քաղաքական խմբակը ստորագրեց։ Այդ ձեզ ումա մի հատ էլ պետքա գաք այստեղ ինչ-որ մեկին ասեք, դուք ազգակործան եք, դու ազգակործանն էլ եք, դու կապիտուլյանտն էլ եք, դու հողատունն էլ եք։ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատգամավոր։ Եվ ոչ, եւ լռություն, լռություն, լռություն։ Տիկին լռեք։ Եվ ոչ երբեք օտար երկրյա գործակալի տարբերություն շատերի։ Ավարտեք, պարոն։ Լավ, հանգստացեք։ Հանգստացեք, տիկին։ Ինչ է։ Հանգստացեք, ժողով։ Պարոն Հակոբյան, լուրջ, լուրջ, լռություն, լռություն, Գևորգ Պապոյան, համեցեք։